Բարև ձեզ։ Սիրելիներս, ողջույն, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք։ Ու ինչպես տեսնում եք, ես ու Էլենչոն մենակ ենք։ Եկել ենք խանութ, մեր տղաները մեզ իջացրեցին, գնացին մեքենան լվանան, հիմա արագ առևտուր ենք անում։ Ու հետո գնալու ենք Մանանենց տուն, այնտեղ գործ ունեն անելու տղաները։ Հիմա վազում ենք շուշուտ խանութ։ Մի քանի բան արանքում ձեզ էլ ցույց կտամ։ Գնացինք։ Հեսա, այս երշիկները պետքա վերցնենք։ Նանիկը ուզեց ժամբոն։ Ժամբոն, ժամբոն։ Երկուսալ կամ ժամբոն։ Չէ, այդ որ առանց էս շերտի լինի, այն կողմի վրա է, արի գնանք նայենք։ Bonjour. C'est l'autre côté le jambon. Allez. Եկանք ժամբոնը վերցնենք։ Նայես, բայց բան չասես, ջոկ։ Նայում էր։ Sécurité-ն, охранник-ը։ Ով կարա ինձ բան ասի։ Հեսա, այս ժամբոնից վերցնենք, Նանիկը ժամբոն ա ուզել։ Քանի հատ ա, մեջը 6 հատ տրանշ։ Դուք ձեզ պետք ա, երեխեք, վերցնեմ մի հատ էլ, հա։ Non։ Poulet էլ կվերցնենք, լավ, մի հատ էլ վերցրու, կարող ա մենք ուտենք։ Poulet-ին էս կողմում կա, Էլեն։ Հələ նայ, երևի կարող ա դեպի էս կողմ։ Չէ։ Չէ, poulet-ինը չկա, հետաքրքիր ա։ Անցանք poulet-ներինը։ Ոյ, լավ, Lidl-ում օպի, հա, նայենք poulet-ինը, poulet-ինը Lidl-ում նայենք։ Չգիտա, բիզար ա։ Սաղ խոզուկ ա։ Okay։ Արի են կողմից էթանք։ Էս ինչ լավ պամիդորներ են, ժողովուրդ։ Չէ, լավը չի, ասացի լավն ա, բայց փոշմանեցի, գույնը լավը չի։ Հայ, клубника։ Դու մնալու, բայց այդքան լավը չի, չէ, փչացած клубник։ Դրա համար է այսքանը 9 եվրո է, նո չենք ուզում։ Առնելուց լավը պետք է առնենք։ Էլ իմաստը ո՞րն է առնելու, եթե պետք, օ, այս գիլասը լավն է, բայց այսքան ա մնացել, Էլեն ջան, անցնում են գործի։ Մի հատ տոպրակ կողմը չկա։ Ո՞ւր են տոպրակները։ Օ, ժողովուրդ, նայեք ինչ եմ գտել։ Ճիշտ է, լավը չի, բայց նա ինչ եմ գտել։ Սպիտակ գիլաս։ Jamais goûté. Ոչ մի անգամ չես փորձել, դրա համար էլ հեսա վերցնում ենք։ Lui, il est ouvert. Հա, բայց չէ, սաղ էլ բաց են։ Ah, ok, ok. Ձևն ա տենց։ Ահա։ Արի սրանցից լցնենք, Էլեն ջան։ Բան չի մնացել։ Գինը 9.99 ժողովուրդ։ Հոպ։ Ուզում ես տոպրակը ես սենց պահեմ։ Դու լցրու։ Էս կոնիները լավն են։ Ստե չգիտեմ ով գազար ա կորցրել։ Վեր գիտես ինչ, արի ձեռով լցնենք էլի։ Մեր գիլասը մենք, չէ։ Ահա։ Ահա։ Հոպ։ Լավ, մեկ այն մյուս գիլասից էլ ենք վերցրել, շատ չանենք, որ այս դեիներ լավն են, սպասի էլ են։ Հələ նայեք ինչ մեծ են ժողովուրդ։ Ոնց չվերցնես։ Ահա, լավ, եղավ։ Ծիրանը մեր հայկականը սպասում ենք բերեն մեր Լիոն քաղաք, որ վերցնենք։ Էս էլ ուրիշ ձևի ծիրան ա, չգիտեմ ինչ ծիրան, բայց համով կարող ա լինի, գիտեք, ֆրանսիական։ Բեր լավ, մի հատ սենց ծիրանիկ վերցնենք, ոսկե թուշիկ։ Ok. Եղավ, եղավ, եղավ։ Հիմա էդանք գնանք клубник մալինա վերցնենք, Էլենն այսօր մեր սայլակի քշողը։ Ահա։ Ձմերուկ չենք ուզում, երեկ ես ձմերուկ խանութից բերել եմ մեր։ Մեզի պետքա մալինա։ Ապա, ապա, ապա։ Մալինան լավն ա երևում, գինը ինչքան ա։ Framboise 14.99։ Մի հատ սենց կլուբնիկը, կլուբնիկը մալինան։ Հա, Էլեն ջան, էսի բացի դնենք ստեղ։ Ահա, մալադեց մեզ։ Blueberry, blueberry-ն էլ է լավ բան, ժողովուրդ։ Մենք շատ ենք սիրում, հուսով եմ քաղցր է։ Blueberry-ն ինչքան է, 9.99, ավելի էժան է։ Դիր հենց մալինայի վրա, Էլեն ջան։ Клубник։ Կուլուբնիկ։ Ինչ ա գրում, չգիտեմ։ Հա, 5.99, հա։ Շատ են թանկ դրել կլուբնիկը, բայց շատ շատ անշնորհ գին են դրել կլուբնիկի վրա։ Էսի ա, չէ՞։ No, սրանք լավը չեն, նայ։ Էսի ա լավը։ Ah, oui. Արի լավ մի հատ, բայց չգիտեմ, էսի ա գինը, Էլեն։ Էս 5.99։ C'est vrai? Parce que oui, celle-là, elles sont en promo. Celle-là, elles sont 6 euros. Հայտի ա։ Ау, պրոմո է։ Non, No? ça, c'est 6 euros, ça. Oui, bah. C'est en promo. Բայց լավը չէ, նայ։ Oui, c'est... Ouais. Որտեվ նիխած կլուբնիկը։ Okay, մի հատ կանենք բանանի հետ հերիք ա։ Ալի։ Թանկ ա, որ վերցնես այսքան կլուբնիկը 6 եվրո։ Իրոք մի քիչ չափեր անցնում են այս սեզոնի համար 6 եվրո։ Այն կողմը խնձորներ ա, խնձոր չենք ուզում, ճիշտ ա։ Դեղձ կուտեք։ No, գնացին։ Okay, բանան վերցնենք, որ ուզում ենք milkshake պատրաստենք, մեզ բանան ա պետք, ժողովուրդ։ Մերսի։ Գնանք լավ բանան ընտրենք։ Բանանա, բանանա։ Բանանները այնքան են լավը չեն։ Կրանտ խին ինչ ա եղել, աշկով ենք տվել։ Ասինք լավն ա, լավն ա, փչացրել են ապրանքները, բայց լավ ցուրտ ա մեջը, չէ՞ էլ։ Սոռոնք, ժողովուրդ։ Սորեցինք, սորեցինք։ Չէ, կասայում են իրանք կշռում։ Պրոստը նայենք լավը վերցնենք, սևացած շատ չլինի։ Ահա, всё։ Այսքանը հերիք ա։ Всё։ Էս էլ դիր։ Ահա։ Քանի որ ես դադարել եմ մի քիչ պեսոկ ուտելը, խուրմա էի ուզում, բայց սենց է, չէ, ավելի մեծոտ տեսակն էի ուզում, հեսա։ Երևի թե մի հատ սրանից ինձի։ Էսի ուզում ես դեր կախենք բանը, հետևը, որ կարանանք շարունակենք։ Այս կողմից հետո կնայենք ինչ ա մեզ պետք։ Եղավ։ Սուպեր, գնացինք։ Գնանք երևի fruits légumes-ի բաժին, բանջարեղենի բաժին ենք գնում, ժողովուրդ։ Գնացինք։ Ու պարդոն։ Ոտով հրեցի էս մարդուն։ Բզեցի, բզեցի։ Արի կլուբնիկի մոտ։ Ինչ եմ կլուբնիկ, կլուբնիկ։ Պոմիդորի մոտ ենք։ Տրավմատիզե եմ եղել կլուբնիկի գնից։ Պամիդոր վերցնենք, պոմոդոր, արի ստեղ, Էլեն ջան, այս պամիդորից վերցնենք մի քանի հատ, որ սենց կտրենք ուտենք, լնեք ինչ գեղեցիկ է։ Ապրես, մեկ, սիրուն են, չէ՞։ Հոպ։ Երկու։ Okay, էսի փագի, հիմա էլ ու էս գույներից է կվերցնենք երևի թե։ Ուխ, նայենք, լավն են թե չէ։ Քան է լավը չի, ոնց որ թե չէ։ Մի քիչ շատ են պստիկ-մստիկ, չնայած որ։ Վայ, մի երկու հատ, լավ, էսի կվերցնենք։ Այսի կվերցնենք։ Ահա։ Այս երեք հատ էլ են ջան։ Երեք հատ է դնենք։ Բայց դատարկ է, հետաքրքիր է խանութը, չէ՞, քիչ են մարդիկ։ Պիզա։ Փախել են, սաղ փախել են։ Օ, էս fruits մի հատ վերցնենք էլի։ Ես ու Արմենը սիրում ենք սրանից։ Գու չունի, բայց ես սիրում եմ համը։ Okay, լավ, հենց սենց է կվերցնենք։ Գնացինք։ Всё։ Կարող է կոկոս ուզես խմես։ Հա, no? Okay։ Լիմոն, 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 չէ, լիմոնը ինձ հերիք ա, որտեղ պետք է բան սարքեմ, cheesecake։ Կարող է իրար հետ սարքենք։ Տենանք, on verra։ Կորտոշկա։ Կորտոլ։ Կորտոլ, էսի դուխովկա դնելու կարտոշկա է, մի հատ սրանից։ Շատ կարտոշկա չենք առնում, շոգ ա, փչանում ա կարտոշկան։ Չի դիմանում շոգերին։ Ահա, մի հատ սենց կարտոշկա։ Ցուրտ ա։ Էսի ինչ ա։ Չի գրում, բանի համար pomme de terre, ֆրիտի համար չի գրում, հա, լավ, ուրեմն ֆրիտի համար սրանից կլցնենք, Էլեն ջան։ Կուզես դու, այս ես լցնեմ կամ ոնց կուզես, հա։ C'est mieux comme ça. Հա։ Արի։ Ես դեմ չեմ։ Ոխից չափ կարտոշկա։ Մեծը վերցնենք, արագ մաքրենք։ Էսի համով ա հետո կարտոշկա ժարքի սրանով։ Всё, էսի եղավ։ Բիբար, բադրջան, մի քիչ, մի քիչ։ Ինձ տեղ տեղը։ Հոպլա։ Օ, մեկ քիչ բադրջան կա, ժողովուրդ։ Ծլորած բադրջան։ Տոպակ։ Donc, ça aussi, hein? Ինչա, բադրջան։ Ահա, բայց այն հետևներից երևին, հետևները լավն են երևում։ Դու ուզում ես։ Moi, je sais pas, hein. Ահա, մի հատ էլ կվերցնեմ, երևի կարելի աջել սանդալ եփել։ Ահա, всё, էսի եղավ։ Հիմա բիբար վերցնենք, կարի բիբար։ Ամենատակից ես վերցնում, սաղան գնում է։ Ահա, եղել ա, եղել ա։ Всё, հենց ստեղից directement կարող ենք թեքվել։ Սեն բանը թե չի քեզ եղել ա, Non. վրատա։ Օհ, էսի ցուրտ ա, ժողովուրդ, հետացանք, էլ են ցուրտ ա, չէ։ Մի քիչ։ Մի քիչ շատ ցուրտ ա։ Ինչ ասում որ առանց Արմեն առևտուր անել է։ Պարզին ենք անում, այն պամիդորից ա պետք արի։ Այս պամիդորը շատ հեշտ ուտվող պամիդոր ա, չէ՞։ Oui, ils sont bons. Ոչ կտրել ա պետք, ոչ լվալ ա պետք։ Լվալ պետք ա, կատակ է։ Ու հետո համով ա, հա։ Ու ուշ ա փչանում, հետաքրքիր ա, որ շուտ փչացող լավ չէր էս։ Լավ ա, պետք չէ։ Ouais. Ասինք, սիրում ենք, չասինք, ու մանր բարուկներից կա։ Հատ վերցնենք Արմենո կախանա ժողովուրդ։ De quoi? Concombre? Բարուկները, հա։ Je conduis. Concombre. Լավ թե դնելու վարունգ ա, ուրիշ լավ մանր ա։ Միշտ չի, որ Ֆրանսիայում սենց մանր վարունգ կհանդիպի։ Արմենի աչքը լույս։ Ոյ, Էլեն ջան, ես քանի ամիս ա ես իմ ձեռը ազատ Il avait pas. Իմ երկու ձեռը։ Ուզես ես պամիդորից վերցնեմ խամը։ Lequel? Սրանից։ Non, c'est bon. Plus tard, c'est un peu compliqué pour moi de manger. Հա։ Il va être content. Հա։ Ինքը կուրախանա։ Ահա, գնանք կանաչի բաժին։ Բաժինը ավոկադո չենք ուզում, ճիշտ է։ De quoi? Ավոկադո ուզում ես, ավոկա։ Non. Օ, ռոզմարին պետք է առնեմ, ռոզմաղա։ Մազերիս համար, ի դեպ ժողովուրդ էլի եք հարցնում, էլի կնկարագրեմ։ Օ, համեմ կա ստեղ, սպասի, Էլեն ջան։ Սանիկ միաժամ մնացել։ Հոգնած մի հատ պուճուր սանիկ է։ Ահա։ Լավ, օքեյ, սանիկ։ Il est petit. Հա, C'est un bébé. Բեբե սանիկ է։ Թարխուն եկա։ Ուտեք թարխուն վերցնեմ։ Moi, non. Moi, j'aime pas. Ռոզմարին, մի հատ ժողովուրդ, մի հատ ռոզմարին։ Սի մազերիս համար է։ Համեր վերցնենք։ Okay, մի հատ է մոնթ վերցնեմ, դեկորացիայի համար է։ Pour la décoration? Oui, cheesecake-ի։ Ah. Ստեղից всё ոնց որ թե ձու, թեքվենք ձու վերցնենք, Էլեն ջան։ Կա, par contre, այն կողմի վրա է ոնց որ։ Այստեղ։ Ah. En bas? Ձու վերցնենք, կոտրված չի։ Ոնց որ թե կոտրված էր։ Մի հատ էս մյուսը։ Լավ է։ Բան, այստեղ է միշտ լինում սլիվկաները տեղափոխել են, հա, հեսա ստեղ են դրել։ Սլիվկա։ Էս սլիվկան շատ լավն է ժողովուրդ տորթերի համար։ Գնեք, չեք փոշմանի։ Մեկ էլ կաթ ա մեզ պետք Էլեն բանի համար։ Դու ասա։ Որ ասեցի էլի։ Բայց լավ կաթ ենք վերցնում։ Որ սենց վերցնում, կաթիկ։ Միլքշեյքի համար։ Պանիր։ Ուզում ես քեզ պանիր նայես ընտրես։ Արի ես C'est pas. կարեմ, դու քո պանիրը ընտրի։ Գնա, դու քո պանիրը ընտրի։ Էլենը պանիր շատ է սիրում։ Տանք թող Էլեն չոն իրա պանիրը ընտրի, հետո Սլայոնի խմոր կառնենք, Սլայոնի խմորը Grand Frais եմ առնում ժողովուրդ։ Գուտեի չկա, սաղ կերել են։ Վերցրու, ո՞րն ես ուզում։ Վերցրու, չգիտեմ որտեղ է քո շևղի պանիրը։ Հենա, Էլեն։ Էսի ա ոնց որ ման գալի, Էլեն ջան։ Էլեն։ Էլեն։ Սա։ Հա, էս էլ ման գալի։ Էսի ա։ Մի հատ։ Ալի։ Դորիան, մեկ էլ գիտես որ պանիրն էի ուզում, այն որ Ալյոնան էր ուտում է, կլոր, ստե չկա դրանից։ Որ ուտում են, է, Ալյոնան, Արմենը, պրեզիդենտ պանիր են, որ կլոր կա, է։ Վայ, կլորը, հա։ Ça, je pense que c'est dans les supermarchés, hein. Էս սրանք ինչ են, էդի, էդի չի։ Ինչ ես մտածում, էդի։ Էդի չի։ Ես օքեյ, լավ, Lidl-ից կառնենք ու մրցանք, եկեք Սլայոնի խմոր վերցնեմ։ Սրանք շատ լավ են, խաչապուրի սրանով շատ լավ է ալնում։ Ստեղ զգուշենք դրածա, որ չսղանք ընկնենք։ Օքեյ, պիցցայի պատ չենք ուզում։ Ոնց որ թե всё, չէ՞, ստեղից, ինձ թվում է։ Ահա։ On a fait tour, c'est bon. Պանիր մանիր չէ։ Ֆետա։ Էս ֆետան vache ա, չէ, chèvre։ Chèvre, հա, traditionnel grec, fromage, ուր ա vache ը։ Vache ա։ Օքեյ, բեր երկու հատ, երեք հատ vache վերցնենք, կովիկ վերցնենք։ Ահա, всё, երեխեք, գնացինք։ Ստեից բան պետք չի մեզ։ 10 euros la photo, hein. 10 եվրո ֆոտո։ Նայեք Արմենը։ Չի մտել ներս։ Կայնելա դրան դեմը, ասում ոնց որ բանը, մի охранник ա, agent sécurité։ Կուկու։ Ինչը լուրջ ես կայն է։ Էս էլ մեր Սամոն եկավ միացավ մեզ ու մեր առևտուրը նայ, ես էլ են ինչ արագ առևտուր են կարել Սամ ջան։ Ահա, ես ու ես ու Էլենը վազանք Lidl։ Սպասի Էլեն, այս մեջը եղածը հանենք։ Վազանք Lidl, որովհետև ժամանակ շատ չկա տղաներին թողին գրանց հավաքելու ու մուծելու։ Ահա, մենք վազում ենք Lidl, որ հետո էլ արագ գնանք տուն ու գնանք Մարիանայից տուն, որ Արմենը պետք է Մարիանայի կուխնյայի մեբելի կեսը հավաքի։ Հա։ Դու Lidl-ինը նայի, հա։ Ահա։ Մտանք Lidl, ժողովուրդ։ Всё։ Այնտեղ սայլակը մի խուրձ լցրինք, թողինք։ Փախանք մենք, փախանք։ Всё, էլ ոնց որ իրա քարտն ա նայում, տենա ինչ կա քարտի մեջ, այսինքն քարտի, ինչ են ասում, խանութի քարտը, խոսքով, խանութի քարտը։ Ինչ որ ձրի կրուասան կարա վերցնի իրա քարտով, քանի որ առևտուր են կարել։ Հացերը նայում, ինչ որ լավ հաց կա, թե չկա, բայց ոնց որ թե չկա հաց լավ։ Okay, լավ։ Այս երեխան ուզում է կուկու անի մեզ։ Կուկու։ Ասում է YouTube ես նկարում, ասում եմ հա։ Այն երեխեն ասում է դուք YouTube-ս եք, ասում եմ հա, ասում է կլինի կուկու անեմ, ասի կլինի։ Դա մնացել։ Հա, մի հատ պետք է վերցնենք։ Ուզում եք դուք ուտեք կրուասան։ Վերցնենք։ Ես որ չեմ սիրում։ Всё։ Այն մի անգամ վերցրեցի փախուտից, գցեց մի սա համարը։ Մեջը ավելի լավ է։ Ժետոն չունեինք, ստիպված որը գտանք առանց բանի, բայց, հա։ Հացը։ Հա, ուզում ես ուտես։ Okay, լավ, եկեք նայենք, տենանք ինչ կա ստեղ, ձուկ կա ոնց որ թե։ Թե մնում է, տեսնենք ինչ ձև ա էսի աշխատում։ Ահա, չէ, լավն է, էսի յուղն ա իրա։ Ահա, պրոստը գինն ա հետաքրքիր, գրվում ա вообще գինը էս ձկան։ Չկա գին։ Էս Lidl-ի էդի չեմ սիրում, տարօրինակ ձևի են գրում։ Բայց դե լավ, մեկա պետք ա, լավն ա երևում, լավ ձուկ ա։ 16 €։ C'est vrai? Լավ ա, 16 €։ Էս ինչքան ա։ 18։ Okay, էսի վերցրու։ Հետևներից վերցնենք, որ համ սառը մնացած լինի, համ էլ, հա, այս էլ ա լավը։ Էս ինչքան ա, 15,99։ Օ, էս ավելի մեծ ա, ոնց եղավ 15,99։ Հետաքրքիր ա, այն ավելի մեծ էր, ավելի էժան էր։ Հա, բայց հետաքրքիր ա, չէ, որ նայում ես ավելի հաստ ու Attends, mais du coup, c'est ça ou ça? Ա, էս ա գինը, էսի կիլոն ա, կիլոյի գինն ա, էսի գինն ա, էնի հա, դե ճիշտ ասացի, էլի չէր կարա էսի նրանց էժան լինել։ Okay, c'est bon, դիր ոչինչ։ Նենց բան ա, որ սրանք էլ են լավ բաներ, են թևիկներն ա կողքի, բեր վերցնենք։ Էստա գինը եկալ։ Ցանցարի պես։ Ահա, մեկ էլ էս։ Երկու հատ վերցնենք։ Ահա, հավի դոշ, հավի կրծքամիս։ Մի հատ ա մնացել։ Մինչև ամսի 12-ը հուլիսի։ Okay, մի հատ ստեղ ա, հետո գնանք կարող այն կողմի վրա լինի։ Հավի կրծքամիս։ Ստե բդիկները հալալա չենք ուզում։ Կրծքամիս չկա, հա։ Հա, չէ, հեսա, ես զարմացա, ասացի չկա։ Էսի երեխեքը սրանք են շատ սիրում ուտում, ամսի մինչև 13-ը, այն միսը որ վերցրել եմ մինչև ամսի 7-ն ա, ճիշտ եմ հիշում։ 12,07, ça finit bientôt. 12-ը։ 12։ Oui, 12,07 2026. Բա, էսի կվերցնենք, էսի 13 ա։ Հա, էսի կվերցնեմ։ Ահա։ Հետևները կլինի ավելի, հեսա 13։ Ժողովուրդ, երբ որ գնումներ եք անում, միշտ փորձեք հետևներից վերցնեք, նախ թարմ ժամկետը, որ ավելի երկար ա ժամկետը, դասավորվում ա միշտ հետնամասում, դի խանութի աշխատողներին։ Բոլորն է կարող է գիտեն, բայց ավելի շատ խանութի աշխատողները գիտեն։ Հետնամասում ավելի երկար ամսաթվովն ա դրվում։ Երեք հատ վերցրեցի, հերիք չի։ Հերիք ա։ Okay, սենց չիպս, նատյուր չիպս պետք ա գալիս մեկ-մեկ, Այդպես չկա, հա, հենա։ Այս սրանից երկու հատ վերցնենք։ Լինում ա, որ բան ենք սարքում, նուգետ բան ենք սարքում, պետք է գալիս, օքեյ։ Երևի բայց մի հատ է հավի կրսկամից վերցնե, որտեղ որ նուգետ սարքենք։ Ու մենք նորից մտանք հետևը։ 13 ճիշտ է։ Ահա, всё, եղավ։ Էսի եղավ։ Ստեղ։ Ստեղից էլ մեզ բան պետք, հա, հավ։ Հավ, հավ։ Հավիկ, հավ, հավ։ Ստեղի հավերը ես հավանում եմ, ճիշտն ասած, համով են Lidl-ի հավերը։ Пожалуйста, մաքուր է։ Ամսաթիվը չնայեցի, մինչև ամսի 10-ը, էսի մինչև ամսի 10-ը։ Ամսի 10-ն էր, չէ՞, մինչև։ 10, ouais. Ու c'est pas grave, սառուց ես անում։ On fait congeler, մնում է։ Կոնժելի մեջ չի բանանում, չի փչանում։ Okay։ Գնանք երևի այն կողմից սկսենք, հա։ Ստե մերգեզներ, ղիպսեր։ Սպի ղիպս։ Ղիպս, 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 ջուպող։ Երեք մի երկու հատ վերցնենք, մեկ-մեկ լինում է, որ արագ ուտելիք ա պետք լինում պատրաստել, ժամանակ չի լինում, ու էսի մեզ փրկում ա, խոզի մատեր են։ Ապ։ Ահա, merci։ Սենց պեչենիներ ա չենք ուզում։ Գնացինք առաջ։ Սրանք ինչ են, էլի։ Չոր պեչենիա չենք ուզում։ Բուլկիներ ա չենք ուզում։ Ստեղ ինչ կա։ Հետո սենդվիչները նայենք, թե հիմա։ Արի նայենք, լավ։ Մենք արագ պետք է մի բան ուտենք, դուրս գանք, երևի սենց ինչ որ բան վերցնենք։ Անցած անգամ ինչ էինք վերցրել։ Poulet rôti։ Ստեղ ինչ ա։ Էս էլ ա poulet։ Poulet rôti, ouais. Սամոն կարող ա ուզի պրոտեինով ա։ Հա, վերցնում ենք, էս ենք վերցնում։ Ուզի սումո, չգիտեմ։ Վերցիր, հա, եղավ։ Ստե ինչ ա, էս էլ ա, poulet ա, չէ՞։ Հա, մի հատ է վերցնենք, մի հատ էլ Արմենի։ Էս ինչ ա, էսի սումոն ա։ Fromage de chèvre. Ո, այսինքն դու սիրում ես, դու կսիրես։ Էս հետևը ինչ ա։ T'as envie de goûter, je pense. Այս ձուկն ա էլի։ Je sais pas si je vais goûter. Հələ հարցնես։ Ouais. Ալե, հարցրու, ես էսի ձու Արմենին արագ ուտենք ելնենք։ Փակենք, հարցրու, հետո եթե բան կլինի, ոչինչ, հետ կգանք։ Դու ինչ ես վերցրել, ձուկ։ Ouais. Okay։ Թե հանկարծ կուզի, ոչինչ։ Լավ, հարցրու, ես ստեղ եմ։ Ստեղ ինչ կա, ժողովուրդ։ Սլայնի խմոր չենք ուզում, էս պիցցաներից չենք ուզում։ Եթե այն երշիկներից լինի, որ ձեզ ցույց էի տվել, դրանից կվերցնենք։ Եթե չէ, հա, Էլենը poulet-ն էր ուզում, հավիկն էր ուզում։ Նանիկը սրանք էլ ա սիրում, բերեք մի հատ սրանից վերցնեմ։ Սրանք սիրում ա Նանիկը, այս ինձ ցույց տամ։ Հա։ Հարցրիր։ Հարցրեցիր էլը։ Ձուկ ա ուզում, թե poulet։ Poulet։ Okay։ Արի գնանք քո բանը գտնենք, այդ poulet-ով։ Ես իսկ քանի օր ա իբր տակոս պետք ա, չէ, սարքեի, ժողովուրդ, մինչև հիմա չեմ սարքել, միսը խաշած խալադելնիկում ա դրած։ Ինչու, որովհետև Սերինը ժամանակ չունի։ Լիցս ծանր ծանր քսելով գալիս ա։ Ծանր չի։ Հեսա մի քիչ է ծանրանա, արդեն ես կվերցնեմ։ Բանն է իման գալիս, են poulet-ները։ Էս կողմը կարա չէ լինի, էս կողմում էլ էր լինում։ Poulet-ն։ Oui, այն քուչուրբա, հա։ Սենց սարդելկա կա, էսի խոզա, այն որ սենց տրանշով հելնում էր, է, հիշում ես, որ համով էր։ Լիքը որ կա, այն կոմի վրա է երևի, հեսա նայենք, այստեղ կարող է լինի։ Հիմնականում հիմա ստեղ են դնում, բայց այս տոտան եկել է եւ մեր տեսարժան վայրը փակել է։ Կարծեմ այս մասերում էր հիմա էլեն, բայց աչքս չի, չկա աչքիս, կա։ Չասես որ գթարել են, չասես որ ճիշտ ես, oui, երկու հատ էլ վերցրու էլի։ Լավ, արագ եթում է։ Հենա, հետևն է։ Ah, si, c'est ça? C'est ça. Ah, ok, je pensais que c'était des gros. Մի հատ է վերցրու, որտեվ ուտում են սաղ էլ, սիրում են։ Non, trois au total. Էլեն երկու հատ վերցրեց ու քաշվավ ենք։ Մենք շատակեր ընտանիք ենք, Էլեն։ Մենք շատ ենք ուտում։ Ահա, հիմա երևի թե ստեղից երկու հատ կարակ վերցնեմ, որտեվ այսօր կախվող չենք մտնելու։ Ահա, երկու հատ կարակ ստեղից։ Սմետան ունենք։ Արմենի յոգուրտները եթանք վերցնենք, Էլեն ջան։ Հայ։ Իշ ինչ դատարկ է այսօր։ Այսինքն շաբաթ օր է, կիրակի օր է, նորմալ է։ Չկա։ Կամ լավ, սենց վեդրոյով մեծը վերցնենք, սպասի մի հատ։ Հա, չէ, հեսա կա։ Հեսա, հեսա, հեսա։ Մեկ։ Չէ։ Մեկ, էսի կլուբնիկն է, էսի երկուս, մի հատ էլ, մեկ էլ հետևը ուրիշ եմ տեսել, ոնց որ, հա, չէ, կլուբնիկա, կլուբնիկա։ Okay, մի հատ է սրանից, իրեք, հերիք ա։ Ու էս ինչ ցուրտ է այսօր խալաձենիկների մեջ։ Սենց գնանք, հա։ Պեսոկ ալուր ունենք, չենք ուզում։ Շնա։ Ծանր է մեղքս, ես քշեմ։ Մասկարպոն ենք վերցնում։ Ouais. Oh. Ah bon? Même si tu dis que tu vas rejoindre quelqu'un. Ah ouais. Là, on est côté frigo, pizza, glace. Bon, sans faire exprès, j'ai coupé plein de fois, hein. T'as fait quoi? J'ai coupé. C'est pas grave. Ils peuvent pas rentrer, mais ils vont contourner le système. Parce que c'est l'heure, ils ont plus le droit Ah, d'entrer. Ah oui. C'est pas grave, հետո ես կասեմ ախրանիկը կթողի որ ներս մտնեն։ Bah, c'est bon, ils sont là. Ասիկ որ ստեղ ենք, հա։ Սպասեք, սպասեք։ Հա, այսինքն մի կողմից կոֆեն է վերցնենք ու դուրս գանք։ Je t'ai pris ça, regarde. Կոֆեն շատ է յարմար։ Ok, ça va. Ամեն մեկից մի հատ սենց եմ վերցրել։ Ça va. Բա Պեպսի չես մենք Ça va. Ça va. J'espère que ça suffit. Երեխեքի համար մի քաղցր մի բան վերցնենք։ Ouais. Ça va me suffire, ça, je vais avoir faim. Ouais, mais j'avais d'autres trucs. Tu veux pas en prendre un? Viens, on retourne. Attends, on arrive. Tenez. Mais c'est pas ça se passe, c'est qu'on arrive. Ահա, մեր պանդան ա ժողովուրդ։ Արմեն արդեն իրա ռաբոչի շորերն ա հագել, որ դիրեկտոմը պետքա գնանք մանանենց։ Ահա, մենք ուղևորվում ենք, արդեն Նելի հետ ժողովուրդ եկանք։ Համեր բարև ձեզ։ Բոլորին։ Մենք եկանք արագ տեղավորեցինք վեշերը տուն, չենք էլ տեղավորել, Նանիկն ա անցե գործի։ Մեզնից ասում էր առևտուր է, չէ՞ Էլեն։ Այո, մենք արդեն միացել ենք։ մարդիկ լինեք մեր հետ, վաու, մանանիկի կոնձիկն ա, Նելիենց տունն էր, հիմա տանում ենք մեր հետ իրանց տուն։ Խելոք տղա։ Գնացի։ Եկեք։ Ժողովուրդ, մենք հասանք Մանանենց տուն, հենց նոր կոֆե խմեցինք, համով թուզով, թուզը վերջն ա, հələ նայեք, այնքան շատ թուզ ա բռնել ծառի վրա, որ նույնիսկ ճյուղը կոտրվում ա, ասում ա ճյուղերը։ Հələ մի հատ նայեք։ Մանան, էս ինչ բերք ունես դու, Մանան, գժվելիք ա։ Գժվելու բերք ա, ժողովուրդ։ Էս ինչ հավես ա, ես շատ ուրախ եմ։ Իմ թուզը ապահոված ա։ Ես թուզ շատ եմ սիրում, շատ-շատ եմ թուզ սիրում։ Սամը հələ ստենոյ։ Որ հասած ա։ Մի քիչ հələ հասնելու տեղ ունի։ Mais regarde lui. Հա, իդի հասած ա։ Հələ քաղի Սամս։ Իրավունք ունենք։ Քաղի։ Ահա։ Շիրոտ էր։ Հա, այդ շիրեն, հա։ Եկեր։ Հա, կլվանք հետո։ Չնայած կարելի ա ուտել, տուր։ C'est blanc. Հա, մաքուր ա, ծառի վրի թուզ ա։ Ինչ հավես ա ստե։ Նայեք հələ ժողովուրդ։ Հələ էս թուզի։ Էսի, ման, էսի ամենամեծը չի, չէ՞, ավելի մեծ կա։ Ժողովուրդ, գժվելու բան ա։ Թաքնված են պրոստը տերևների տակ։ Նայ։ Հետն է շատ քաղցր ա, վերջն ա։ Էդ էլ ա քաղցր։ Ոյ, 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 այդքան չեմ կարող ուտեմ կյանքս։ Դե մի կեր։ Հələ նայեք, հələ նայեք, հələ նայեք ինչ թուզ ա։ Գլխիս չափ ա։ Ես այդքան պստիկ գլուխ ունեմ։ Դրանց մեծեր կա դեռ։ Բայ կյանք, բայ ես ունեց այդ տոքո, արևը տաքացրել ա։ Մանանը նենց մի հատ այգի ա մշակել, հեսա ցույց եմ տալիս ժողովուրդ։ Բայց այդ փետերը արդեն կարճացել է, գիտես, չէ՞, սաղ փետերը պիտի հանենք, ավելի բարձր փետերի վրա կա։ Դե հիմա ցույց տուր, դե հիմա խոսապատմի։ Հələ ստե նայեք, օ, մամա ջան, վերջն ա, լսի, ինչ հավես ա։ Ախ, շատ եմ սիրում, գիտես, ես ասել եմ, որ սեփական տուն առանք, ման։ Այս ծառը Սամո, այ Սամո, ասում եմ Մանանին, այս սեփական տուն որ առանք, այս ծառը հանում ենք տանենք։ Հեսա կգրեն, ես ինչ նախանձ եք։ Նախանձ չեմ։ Տես, մենք պամիդոր ունենք, իստեղ կուճուրի, որ պիտի մեծանա, այն մեծ պամիդորներն ա։ Մեծ պամիդոր, այն մեծ-մեծ, հա։ Վաու։ Սրանք այդ չերիներն ա։ Հա, բայց չերի չկա վրան։ Չէ, նոր է, Չերին դե, չկվել ա։ մեծացել։ Հա, չերին հələ ապագայում ա։ Էսի ինչ է, ման։ Էդի պրոստը խոտ ա Հա, էսի վարունգն ա։ Հենա կա վրան, ման, նե։ Հա։ Արդեն մի քանի հատ կոկել է մեծերի։ Մանան։ Հեսա։ Հա, բայց ինչ է Թուզ ա։ Էսի մեծ պետք չէ։ Հա, բայց ուզում եմ ասեմ, հետո որ ինձի պետք եղավ, կգամ սենց կհանեմ, կտանեմ։ Լիքն ա տես։ Հա։ Հետն էլ որ լավ թուզ ա, ոյ վերջն ա, լսի, հրաշք ծառ ա։ Որ ասում ա, ծլի ծաղկի զորանա այս ծառը գնալով, իրոք վերջն ա, լսի, ամեն ճյուղի վրա ինչքան շատ ա, ինչ հավես ա։ Մենակ չէ, բայց մենակ ես ստեղ։ Մենակ ես ողամ։ Էս էլ լոբիներն ա։ Մենակ թուզի համար կառնեմ։ Ասել լոբին ա։ Այսօր առել է կանաչ լոբի, հետս բերեմ, մի քանի հատ կպցնենք, բերենք, ասենք լոբի էլ ունես։ Լոբի կա ստեղ։ Էդի ա, բայց հələ վրան չի եղել։ Բիբար էլ ունի։ Սիմ։ Ես եմ արել։ Էլ են գնա են կողմ։ Les abeilles qui ont bouffé toute la figue. Էլ են գնա են կողմ։ Ալերգիա ունես։ Վախենում ա Էլենը միջատներից, հələ ժողովուրդ նայեք հələ։ Հարձակում են գործել։ Mais attends, mais c'est comme ça qu'il crée, du coup? Հələ ստենոյ ժողովուրդ, հələ մի հատ ստեղ նայ։ Աշխատանքները սկսվել են, էսի կուխնյայի էս մասն ա, պլան travail-ն ալնելու, ստե պետքա պլիտայի տեղ հետո կտրվի, հեսա պլիտան Սամուն բերեց։ Էս էլեկտրիկ պլիտան պետքա տնեն, հետո կարծեմ պետքա շկաֆերը խփեն վերևը, հələ որ անցել է Արմենը էս գործուղությանը։ Էս քառակուսի Սամոսը ինչպես միշտ օգնում ա։ Դե մենք էլ նստած աղջիկներով խոսում ենք։ Դու ինչ ես մտածում։ Ուրեմն լեգյում ա մեջը։ Դու մտածում ես, որ բանջարեղեն ա, լեգյում ա մեջը։ Ես մտածում եմ մրգերի սալատ ա։ Ահա, ժողովուրդ, թուղթը չկա, ամեն մեկս որոշում ենք ինչ ա։ Ես ասում եմ կամ անանաս ա մեջը, կամ մրգերի ինչ որ սալատ ա քաղցր։ Դու։ Դու։ Ֆի, դու։ Լեգյում։ Սամոն ասում ա բանջարեղեն, Էլենն ասում ա միրգ, Յուրոն ասում ա բանջարեղեն։ Երեք միրգ և երեք Ես ու դու միրգ ենք, ես ու դու միրգ։ Հիմա այդ մենք բացելու պաչոտնի տենենք։ No, լվացարանի մոտ ենք գալի։ Всё, հիմա որոշում ենք ես սրա սերը։ Մենք ասել ենք աղջիկա, դուք ասել եք տղայա։ Գնացինք։ Ժողովուրդ, հիմա փորձում ենք բացենք, տենանք մեջը ինչ ա։ Տենանք ով ա ճիշտ։ Դա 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 դա։ Սալուտ տվի։ Տանձա։ Տանձա։ Բայց մենք հաղթինք, մանամ, всё, տանձա։ Սալատների մեջ, հա։ Դուխովկա են դնում տանձը։ Հա։ Լեգյում ա։ Նենց որ կարելի ասել լեգյում ա արդեն։ Всё, այսօրվանից տանձը բանջարեղեն ա։ Յուրոն պեչատը դրեց։ Մի խոսքով ես, Մանանը, Էլենը հաղթեցինք, Յուրոն ու Սամոն պարտվեցին։ Այստեղ երկու հատ Ուզեք թե չուզեք։ Всё, էլ չկա խաղանք։ Էլ չկա Բայց խաղանք։ մտածում եմ, որ բոլորն էլ են։ Ես մտածում եմ, որ տանձ ա։ Մի խոսքով։ Կամ է խնձոր պետք է լինի մեկ։ Խնձոր չի նիստ, մա կա անանաս, Մանդարին, շուտով կգա։ Նոր տարին։ Ճաշելն է։ Պատկերացրու պլիտան արդեն դրած ա, ման։ Գծել են, գծագրություն են արել, սա պիտի կտրի։ Կամ նստ, մանան հելի նստի։ Ես կնստեմ, ախ։ Դու ես նստում։ Ոնց որ թե հələ որ մի պատրաստ չի կտրելուն։ Հավես այդ կտրելու պահը, հա, բայց։ Ծիկ։ Անջատ։ Ասո։ Բայց հա, գալիս է։ Օ, ցիտիկ էր։ Հա, ցիտիկի ձայնը լսա։ Ահա, ահա, բերին, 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 բերին։ Ալի, բա։ Ահա, երկար սպասված կտրվածքը ստացավ։ Ավի։ Հա, բայց սկիզբը դրված է, ոչինչ։ Օ, ինձ թվում էր էս ծերն էր ելնելու պլիտան, փաստորեն ես սխալ էի հիշում։ Հա, հա, չէ, լավ է, հարմար է։ Հա։ Խորնենք։ Այնց ինձ խորնենք։ Խեղճ երեխեն հանեսաղ դրել աստե։ Ահա, ահա, մառոժնիներ պալես չես տալի ուտենք։ Ուրեմն ասում է մառոժնի կուտեք մանանի ամուսինը, ասում եմ, հա, չենք ուտի։ Այ։ Ինձ ամենալավը։ Ինձ ամենալավը։ Ես բլոգեր մարդ եմ, բլոգերներին միայն լավը պետք է տալ։ Էն ինչ ա ուտում, էն ինչ ա ուտում Վահեն։ Էլենը, Էլեն իրա պահպանակով, ահա։ Ինչ ես ուզում։ Այսի սպիտակն ա, ванильное мороженое. Произведено где? Made in. Ես էսի կուտեմ։ Էսի։ Ահա, ահա։ Մուկիկ պուկիկ։ Օ, վենտիլատորի քամին նենց հավեսին ա փչում։ Պլիտան տելևիզորի կողքն ենք դրել, կոֆեն էլ թափել ենք։ Ոչինչ, մանան, կոֆեն որ թափում ա, հաջողության նշան ա։ Սպասի, սպասի։ Հա, լուրջ, ասում են հաջողության նշան է, երբ որ կոֆեն թափվում է։ Չէ, ժողովուրդ, ճիշտ եմ ասում։ Ջան, գաղացել է մորոժնյա ուտում։ Հələ ինչո դու չես ուտում։ Բախի չես ուտում։ Տակերը չգիտեմ որ եմ դնում։ Չենք ուզում։ Այս պահին խառն է։ Իմ կոֆեի բաժակներն է տակ չունեն, ես չեմ օգտագործում։ Հա, ես էլ չեմ սիրում առանց տակ դնել։ Հա իմաստը տակը դնելու։ Քո բաժակը շուրջ չենք տալու, ոչինչ։ Մենք բաժակ չենք նայում։ Սովորություն։ Նայում ես։ Հիշում ես Գևորը որ կոֆե խմել ինձ ասում էր Սերին արի բաժակս նայ։ Արմենի քեռի տղան ինչքան է թանկ իրանց տուն, մամ կոֆե դիր Սերինը եկել է բաժակս պիտի նայ, բայց ես բաժակ նայել չգիտեմ ժողովուրդ։ Հա։ Ու նստում է, սպասում էր, ասում է նայ, բացում է, սկսում է գլխից, Գևոր էսի սենց։ Ինչ գիտեի դրա մասին ասում էի։ Հա, այն ինչ որ գիտեինք, ասում էինք, պրծնում էինք։ Հիմա դա Մանան ջան, մեկը իմ մասին ամեն ինչ գիտես։ Կարաս հանգիստ բաժակս նայես։ Դու կդառնաս բլոգեր ապագայում։ Ավելի շուտով 7000 բաժանորդ կունենաս։ Այո, կոֆեն պատրաստ է։ Սուրճն պատրաստ է։ Սուրճը խմենք։ Այ, հավեսա։ Մալոզնի, մամայի սամուլիկն է։ Էլենը ջիջիլ ա տալի։ Համավա։ Եղեր է, եղեր է։ Հա, սիրուն ա։ Գեղեցիկ ա։ Ահա, վերջապես։ Պուսե պուսե վու եմ անում։ Ոյ, մեր մոտ շոքերը նորից սկսվում ա, ժողովուրդ։ Նայում եմ վիդեոները մեր համերգի, մեր համերգի որն ա, Պարի դպրոցի 5-ամյակի Մովսիսյան դանսի գալա համերգի հոլովակներն եք դուք նայում, այսօր առաջի մասն ա ու կոմենտարիաներն եմ կարդում ժողովուրդ, տեսնում եմ, որ ինչքան հպարտ եք մեր հայ ազգով, որ օտար երկրում կարողանում ա այդքանը կազմակերպել և ցույց տալ։ Շատերդ հուզվում եք, ես էլ եմ շատ հուզվել, որ ճիշտն ասեմ, դուք որ եկանք երեխեքին ասում, երեխեք երաժշտությունից, պարից, իրոք հուզմունք ա առաջանում այդ պահին, հպարտություն իհարկե, և հուզմունք, այդքան հայ երեխեք ես տեսնում, ինչքան լավն են, ինչքան կազմակերպված են ու իրոք, չգիտեմ, ապրի Արմինեն և իհարկե իր օգնականները։ Լուսիկը մեկ էլ, Լուսիկը մեկ էլ, օխ, Հելեն, Հելենը, Էլենը։ Պարի դասատուներից աղջիկներից մեկը Հելեն էր, չէ՞ անունը։ Հա, ճիշտ եմ հիշում, Հելենը։ Մի խոսքով, ապրեն իրանք, որ այդ ամեն ինչը կազմակերպում են, այդ ամեն ինչով զբաղվում են։ Իրոք շատ մեծ աշխատանք են տանում։ Ամեն մեկը իր լուման ունի մեր Լիոնի հայկական մշակույթի մեջ, թե Մելինեն իր ֆիլմերով, որ բերում ա մեզ, հասցնում ա, որ ասում ա, որ տեսնենք և ուրախ լինենք, որ մասնակցում ենք նույնիսկ այդ առումով, թե Արմինեն, թե Լուսինեն, որ օգնում ա, թե տոմսերի վաճառքի պահով, թե ընդհանրապես օրգանիզացիայի պահով, և իհարկե պարի դասատուն էր կարելի ասել, Լուսինեն, Լուսոն, Լուսին, Լուսին և Հելեն։ Արմինեի գլխավորությամբ ժողովուրդ բոլորն էլ լավն են։ Ես էլ փորձում եմ միշտ սենց լուսաբանեմ, ցույց տամ մեծ սիրով, որ տեսնեք, թե նույնիսկ Եվրոպայում ինչքան լավն են մեր հայ երեխեքը, որ հանկարծ կարծիք չձևավորվի, որ եթե Հայաստանից դուրս են, հայրենիքից հեռու են, ուրեմն անպայման այդ մարդիկ, այդ երեխեքը ուրիշ ձև են մեծանում, չէ, սիրելիներս, հակառակը, շատ ու շատ ավելի հայեցի են մեծանում։ Նրանք դեռ աշխատում են, մենք դեռ չենք վերջացրել։ Պապարես։ Ես էլ եմ նստացեք։ Ցիկ։ Չելենի ճանճի պետ է։ Ժողովուրդ, մենք դեռ այստեղ ենք, 8:30 է արդեն, ճիշտն ասած, հələ Արմենը աշխատանքները չի պրծել, դե մանր-մունր բաներ ա մնացել, որ անի, ասեցի հելնեմ, այս գեղեցիկ միջավայրում, ես սիրահարվել եմ այս թզի ծառին, ձեզ հրաժեշտ տամ։ Երեխեքին ասի, ես գնում եմ մերոնց հրաժեշտ տամ, թզի ծառի տակ գամ։ Ծիծաղում են։ Էնպես որ տեսնենք, թուզ կա հասած, մի հատ խաղենք ուտենք։ Հələ սպասեք, ժողովուրդ։ Տեսնենք, կա, կար ավելի շուտ, լիքը կա, պրոստը, հեսա։ Այս, հələ նայեք, հələ նայեք, ինչ լավն է։ Խաղեցինք։ Ես իմ թուզը ուտեմ, ձեզ հրաժեշտ տամ, ասեմ շնորհակալություն, որ դիտում եք, շնորհակալություն, որ բաժանորդագրվում եք, դուք շատ լավն եք, ձեզ պաչիկ։